Դուրս եմ բերում անվտանգությունը Գոր Հակոբյանին։ Այո, տրանսֆեր անվտանգության ուղեկցությամբ Գոր Հակոբյանը մոտենում է դեպի Կապույտ անկյուն։ Գոր Հակոբյանին ճանաչում եմ շատ վաղուց, որը լավ մենամարտներ արել թե արտ երկրներում, թե այստեղ։ Ինչքան դաջվածք ունի Գոր Հակոբյանը, այո, ես էլ նկատեցի, շատ բավականին շատ դաջվածքներ է արել իր մարմնին Գոր Հակոբյանը։ Կարմիր անկյուն Աշոտ Հովանիսյան ներկայացում է Թայ բոքսինգի պրոֆեսիոնալ հայկական ասոցիացիան, 23 տարեկան, 79 կիլոգրամ, ընդհանուր ունի 5 մենամարտ, որից 3-ը ավարտել է հաղթանակով և 2 պարտություն, չունի ոչ մի նոկաուտ։ Կապույտ անկյուն Գոր Հակոբյան ներկայացնում է kickboxing-ի պրոպագանդման և զարգացման հայկական ասոցիացիան, 27 տարեկան, 80 կիլոգրամ, ունի ընդհանուր 77 մենամարտ, որից 7-ը ավարտել է պարտությամբ, իսկ 70-ը հաղթանակով և 21 նոկաուտ։ Հնչեց գոնգը և սկսվեց առաջին ռաունդը։ Գոր Հակոբյան և Աշոտ Հովանիսյան։ Աշոտն էլ է լավ ագրեսիվ, բարձրահասակ է մի քիչ գորից։ Ընդհանրապես առաջին ռաունդում բոլոր մարզիկները փորձում են ճանաչել դիմացինին, բայց այս մենամարտում 2 մարզիկներն էլ գրեթե փորձում են ավարտել մենամարտը առաջին իսկ ռաունդում։ Ունեք Աշոտի մենամարտելուց զգացում ես ֆիզիկապես շատ ուժեղ է։ Հարված, հարված։ Բացվում է հաշիվ։ Ծախաչարվածներով գրոեց Գորը, կտրուկ ձեռքի հարվածներով փորձում է ռեֆերին հուշեց, որ գոտկատեղի ծածր չխփի, հույկ։ Այո, իմ կարծիքով Աշոտը այստեղ լավ արդյունք ցույց տա, որովհետև ֆիզիկապես շատ ուժեղ է, նայ հույկ։ Շատ ուժգին հարվածներ է հասցնում Գորը, շատ վտանգավոր։ Բրավո, բրավո, կատարեց, ավարտվեց մենամարտը, այո։ Գոր Հակոբյանը նակդաունի ենթարկեց, հա, Աշոտին, դիտենք կրկնապատկերը, այո, ոտքի հարված, վաստակեց մեկ միավոր, մողջունում ենք երկուսին էլ։ Այո, ես ծանոթ էի Գորի մարտավարությանը, նա շատ լավ կարողանում է աշխատել ձեռքերով։ Այստեղի հաղթողները փաստորեն մյուս ամիս պետք է մենամարտեն, եւս սպարտվողները պատրաստվեն այն մյուս ամսվան, ճիշտ է, ովիկ։ Այո, Էրիկ, հաղթողները Գոր Հակոբյանը միջև 80 կիլոգրամ քաշեին կարգում կմենամարտի Ղարաբաղի մարզիկի հետ։ Ձեռքը բարձրացրեցին, նրանք կարծես փաթաթ